Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսողներ, եթերում կրկին Արարատյան խոհանոցն է, Արարատ հողը ռեստորանից։ Շնորհակալություն նախ, որ դուք մեզ հետ եք, շնորհակալություն, որ ընդունում եք։ Դա ամենայն ազնվությամբ եմ ասում, մեզ ոգևորում է։ Մենք շարունակում ենք ներկայացնել ձեզ կերակրատեսակներ, որոնք որ ձեզ հաստատ դուր կգան և ձեզ կշարժեն ձեր հետաքրքրությունը։ Մենք այսօր նույնպես ունենք հյուր և մեր հյուրն է Ռուսաստանի բարբեկյու ասոցիացիայի նախագահ պարոն Արտյոմ Ենգոյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, հարգելի պարոն Մամուլյան։ Շատ շնորհակալ եմ, որ չմերժեցիք։ Ինչ են պատրաստել այսօր, պարոն Ենգոյան։ Այսօր ես առաջարկում եմ պատրաստենք մի արգենտինյան կերակրատեսակ։ Ես կարծում եմ, որ մենք շատ չենք շեղվում ձեր հայտնի և շատ հեղինակություն ունեցող հաղորդման ընդհանուր թեմայից հայկական խոհանոց, և ես կարծում եմ, որ ձեր կազմակերպությունը, որը որ զբաղվում է հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հարցերով, այս զարգացման կողմը երևի այս հաղորդաշարը այս դեպքերում, այո, իրոք կատարում է իր նպատակները։ Ինչ է մեզ պետք այդ կերակրատեսակը պատրաստել, ուրեմն մենք պատրաստում ենք Չուրասկո, Չուրասկոն դա արգենտինյան խորովածն է, և մարինացնելու ենք այսպես կոչեցյալ երեք խոտային չիմիչուրի սոուսով, և պետք է ասեմ, որ ավանդաբար Արգենտինայում չիմիչուրին պատրաստվում է մի խոտաբույսից, բայց մենք վերամշակել ենք, դա վերլուծել ենք, և կարծում եմ, որ երեք խոտային չիմիչուրին ավելի հարուստ, ավելի խորը համ ունի, նա մանավանդ, որ այսօր մենք կպատրաստենք չիմիչուրին ամենայն դեպս իմ համար առաջի անգամ, և կարծում եմ, թույլ եմ տալիս, որ միջև այդ էլ Հայաստանում չիմիչուրի չի պատրաստվել, առաջի անգամ պետք է պատրաստենք չիմիչուրին հայկական խոտերից, որոնց որակը իմ կարծիքով աշխարում անգերազանցելի է։ Այո, իմ կարծիքով է։ Մենք նախնականորեն պետք է պատրաստենք հենց բուն չիմիչուրի սոուսը։ Չիմիչուրին պատրաստելու համար մեզ պետք է թարմ մաղադանոս 200 գրամ, համեմ 200 գրամ, անանուխ 100 գրամ, սխտոր 6 պճեղ, խոշոր աղ, ցանկալի է ծովային, մեկ թեյի գդալ, մենք ավանդաբար օգտագործում ենք խոշոր և ծովային աղ, սև պղպեղ, թեյի գդալի կեսը, մանրացրած կարմիր կծու պղպեղ կես թեյի գդալ, ձիթայուղ 200 միլիլիտր, ձիթայուղը մենք օգտագործում ենք էլի ավանդաբար էքստրա վիորջին կարգի, և սպիտակ գինու քացախ։ Պատրաստման համար նաև հարկավոր է տեխնիկական սարքերից լավ մեծ բլենդեր, կամ ավելի ճիշտ կլինի հայերեն հարիչ, մանրահատիչ հարիչ, այո։ Բայց քանի որ մենք մի փոքր խորհրդակցեցինք այս հաղորդումից առաջ, որ բլենդերը շատ աղմկոտ է, մենք արդեն նախապատրաստել ենք չիմիչուրի։ Պատրաստել ենք, այսինքն պատրաստման եղանակը, հարգելի հեռուստատեսողներ, այդ բոլոր կոմպոնենտները, այդ բոլոր բաղադրամասերը միասին լցվում է հարիչի մեջ, բլենդերի մեջ, այսպես ասենք, և հարվում է կամացքը, իհարկե սկզբից կանաչին լցրեցինք, աղը և երեք տեսակի կանաչին սխտորը մանրացրեցինք, հետո ավելացրեցինք աղը և պղպեղները, և վերջում հեղուկները, ձիթայուղը, քացախը և ջուրը։ Եվ ստացանք համասերս զանգված այս տեսքով, որի մեջ արդեն համեմելու ենք հորթի փապկամիսը, սուկին։ Սուկին, այո։ Եվ չիմիչուրին մենք հարում ենք և մանրացնում ենք, միջև նա դառնա թանձր թթվասերի խտության, այո։ Հիմա վերցնում ենք ուրեմն միսը, սուկին, այո։ Պետք է միսը մշակել այնպես, որ մսի վերայից հանվի թաղանթները և ավելոտ ճարպերը և ջլերը, և մենք դա անվանում ենք արծաթկա կամ արծաթաջիլը, որից հետո մենք պետք է շերտավորենք երկայնքով։ Այո։ Եվ պետք է շերտավորենք այնպես, որ ամեն շերտը լինի մոտավորապես 5-6 մմ հաստությամբ։ Շատ լավ։ Շերտավորելու համար աչլիկների համար եմ ասում, ձախ ձեռքով սեղմում ենք վերևից միսը,
եւ զգուշությամբ սկսում ենք շերտավորել վերևից։ Սուր դանակով, սուր բարակ դանակով։ Այս գործը մի փոքր փորձ է պահանջում, բայց եթե լինեք զգուշ, կարևորը որ ոչ մի վնաս չտրվի։ Այո, խոհարարության մեջ նաև կարևոր է, որ մարդ ինքը իրեն չվնասի։ Շատ լավ։ Այսպեսով միսը շերտավորված է, որից հետո մենք միսը պետք է մի փոքր ծեծենք, ծեծելու ենք խոհարարական կացնիկի տափակ կողմով, և որպիսի մսի կտորները չթռնեն, ծածկում ենք խոհարարական թաղանթով։ Շատ լավ, ես կօգնեմ։ Եվ կացնիկի տափակ կողմով մի փոքր ծեծում ենք։ Այսինքն հավասարեցնում ենք։ Այո, միսը ավելի տափակում է, մի փոքր փափկում է։ Պետք չի շատ ուժով միսը ծեծել։ Այսպես, որից հետո մեր պատրաստված չիմիչուրի սոուսը լցնում ենք մի սկուտեղի կամ մեծ ափսեի մեջ հատակին։ Չիմիչուրի սոուսի 1/4 մասը և վրայից դնում ենք միսը։ Եվ ստացկում ենք։ Պետք է այնպես անել, որ միսը ծածկված լինի չիմիչուրի սոուսով։ Այսպես։ Պարոն Գյուանես, նույն կերպ պետք է անպայման անդրադարձ ունենամ ես այս համեմելու պրոցեսին, որովհետև մենք շատ այսպես պահպանողական ենք կարծես թե համեմելու այս գործընթացում, մեր խոհանոցում այնքան շատ չեն սիրում համեմված, այսպես բծախնդրորեն պատրաստված։ Եվ ինչ է սա… Այս տեսակով նախապատրաստված միսը մարինացնում ենք առնվազն 1 ժամ, որից հետո հանում ենք չիմիչուրի սոուսից, չորացնում ենք և տեղադրում ենք ջեռոցի մեջ, ջեռոցի ցանցի վրա, և ջեռոցը նախապես պետք է տաքացվի մինչև 220 աստիճան։ Այս կերակրատեսակը պատրաստում է համեմատաբար կարճ ժամանակ, սա միջազգային կլասիֆիկացիայով կարճ գրիլ է, կարճ ուղակի գրիլ է, որտեղ բարձր ջերմաստիճանով է պատրաստվում, և պատրաստվելու է 16 րոպե, այսինքն ժամանակի հսկողությունը այս կերակրատեսակի բավականին խիստ է, պետք է պատրաստվի 8 րոպե մեկ կողմից, 8 րոպե հետո պետք է շուռ տրվի, և պատրաստվի 8 րոպե, որից հետո պետք է անմիջապես հանվի և մատուցվի։ Շատ լավ։ Եվ այսպիսով անցավ մարինացման համար նախատեսված 1 ժամը, մեր չուրասկոն մարինացվել է 3 խոտանի չիմիչուրիի մեջ, հիմա պատրաստելուց առաջ պետք է մաքրենք սոուսից, ջեռոցը արդեն տաքացրած է մինչև 220 աստիճան, սոուսից մաքրում ենք, ջեռոցի ցանցը պատում ենք ձիթայուղով, չկպնելու համար, այո, չկպչելու համար, և ևս մեկ անգամ կրկնեմ, շատ խիստ հետևելու ենք ժամանակի հսկողությանը, որպիսի նա պետք է տապակվի ընդամենը 16 րոպե, ամեն կողմը 8-ական րոպե։ Շատ հետաքրքիր է, որ ջերմաստիճանը բարձր ենք վերցնում, և պետք է բացատրենք մեր հեռուստադիտողներին, բարձր ջերմաստիճանը հարկավոր է շտապ տեղեկապատվելու և հյութը, մսահյութը մեջը մնալու համար։
Արդեն պատրաստ է, մաքրեցինք։ Այո, այո։ Ինչ է սպասում սրան։ Տանում ենք, տեղադրենք ջեռոցի ցանցի վրա։ Ցանցի վրա 16 րոպե։ 16 րոպե, 8-ական րոպե 220 աստիճան։ Շատ լավ։ Պարոն Եգոյան, 16 րոպեն անց։ 16 րոպեն անցավ, խնդրում անհապաղ անել ջեռոցից։ Մեր ճուրասկոն եւ ուրեմն նա ճուրասկոն մատուցվում է ապսեի վրա, որի վրա նախորոք դրվում է չիմիչուրի սոուսը, տարածվում է մի փոքր։ Այո։ Պարոն Ենգոյան, ես արդեն պատկերացնում եմ արձագանքները, ես արդեն պատկերացնում եմ եւ երախոսազանգերը ինչքան են լինել։ Եվ հենց չիմիչուրի վրա, մեր 3 խոտանի խոտային չիմիչուրի վրա դնում ենք ճուրասկոն։ Այսպես։ Այո, այո, այո։ Եվ եթե մենք ճիշտ ենք պատրաստել, ապա պատարակաղի կողքով նա պետք է կտրվի։ Մենք կիտրոն որ դնենք կողքը, ինչ կարծիք չեք, պարոն Ենգոյան։ Դեմ չեմ կիտրոնին, ամենևին, բայց ես խիզախություն կհավաքեի և կառաջարկեի նաև լայն։ Նաև լայն, խնդրեմ, խնդրեմ։ Այո, այո, այդ ոչով։ Պարոն, կարմիր ունի։ Դուք իմ մտքերը կարդացիք։ Ահա, աչիկներ և այլ եղան։ Ես խնդրում եմ այս կերակրտեսակը դուք ներկայացրեք, ես շատ դուր եկավ այս կերակրտեսակը, համեմելու պրոցեսը շատ դուր եկավ, ասեմ, և ընդհանրապես տեսքը ինձ գերեց ուղակի, և ես վստահեցնում եմ, որ այս կերակրտեսակը կհիմնավորվի Արարատ հոլ ռեստորանում, և մենք կունենանք այսպիսի կերակրտեսակ։ Եվ ես ստեղ մի մեջբերում էլ ուզում անել, ասել, որ մեր պարոն Մամուլյանի հետ համագործակցությունը բերել է նրան, որ մենք պլանավորում ենք 2011 թվականի ապրիլի 30-ին, մայիսի 1-ին անցկացնել Հայաստանի առաջին բաց խորովածի մրցությունը, առաջնությունը, և որի հաղթողը կգնա Գերմանիայում կայանալիք մայիսի 20-ից 23-ը աշխարի 11-րդ առաջնությանը։ Եվ ես խնդրում եմ, որպիսի մեր հովանավորները, հնարավոր հովանավորները, գործնական ոլորտները, գուցե ինչու և ոչ պետական ատյանները աջակցեն ձեր կազմակերպությանը, օգնեն, որպիսի լավ մակարդակով անցկացվի Հայաստանի առաջին բաց առաջնությունը խորովածի, և ես ամեն ինչ կանեմ, մեր կազմակերպությունը ամեն ինչ կանի, որ ունենակ նաև արտասահմանյան հյուրեր։ Այսքանով այսօրը նույնպես ավարտված են մեզ համար, բայց մենք հրաժեշտ չենք տալիս, հարգելի հեռուստադիտողներ, և ես վստահ եմ, որ կհանդիպենք հետագայում նույնպես։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Ճուրասկո, տավարի փապկամիս 700 գրամ, մաղադանոս 200 գրամ, համեմ 200 գրամ, անանուխ 100 գրամ, սխտոր 6 ատամ, խոշոր ծովային աղ 1 թեյ գդալ, սև տագդեղ կես թեյ գդալ, կարմիր կծու տագդեղ կես թեյ գդալ, ձիթայուղ 200 միլիլիտր, սպիտակ գինու կացախ ըստ ճաշակի, բարի ախորժակ։